ցանկանում տեղեկացնել այս պահին ինչ է կատարվում եւ ինչով է զբաղված ընդդիմությունը, մասնավորապես Հայաստան դաշինքը, նաեւ արձագանքելով մի շարք հարցադրումներ, եթե ու նաեւ մեր ընտրողների ու մեր հայրենակիցների։ Այս պահին հանրապետության տարբեր տեղամասերում տեղի ունենում հաշվարկ, այսինքն մի շարք տեղամասեր մենք բողոքարկել ենք, որպեսզի տեղի ունենա վերահաշվարկ եւ բացի մեզանից տարբեր ընդդիմադիր քաղաքական միավորներ եւս այդ պահանջով դիմել են առաջիկա օրերին մինչեւ շաբաթվա վերջ հանրապետության մի շարք տեղամասերում տեղի ունենալու այդ վերահաշվարկը։ Ակնհայտ է, որ կան տեղամասերում արձանագրված արձանագրությունների եւ կենտրոնական ընտրական հանձնաժողովի կայքում տեղադրված տվյալների մեջ անհամապատասխանություն։ Այսինքն մենք տեղամասից ունենք ստորագրված կնքված արձանագրություն, որտեղ արտացոլված են այլ տվյալներ, իսկ կենտրոնական ընտրական հանձնաժողովում այլ տվյալներ։ Կարող եմ նույնիսկ օրինակներ բերել, օրինակ 27/26 տեղամասում, սա Չարենցավանումը։ Հայաստան դաշինքը ստացել է 112 ձայն, որ արձանագրության մեջ ֆիքսված է, իսկ կենտրոնական ընտրական հանձնաժողովի կայքում մեր դիմաց գրված է 8 ձայն։ Օրինակ 29/39 տեղամասում 117 քվ արձանագրությունով ֆիքսված է, կենտրոնականի կայքում դրված է 80 քվ։ Կենտրոնական ընտրական հանձնաժողովը սա մեկնաբանում է իբրև տեխնիկական վրիպում, այստեղ շատ կարևոր արձանագրում, որ ուզում եմ անել, կենտրոնական ընտրական հանձնաժողովի կայքը պարբերաբար խափանվում է եւ այս տվյալները, որ մենք կարողանանք մեր արձանագրությունները համեմատել կայքում տեղադրված արդյունքների հետ, չենք կարողանում, որովհետեւ շատ հաճախ բլոկավորվում կամ խափանվում այսօր էլ։ Այսինքն այս տվյալները, որ ասում ենք, 3 գիշերենք մենք ներբեռն է, հիմա կարող է թարմացնել, մեկ այլ բան լինի, բայց ակնհայտ է, որ կան այս անհամապատասխանությունները, որոնք մենք ֆիքսել ենք։ Հետևաբար այս պահին տեղի կունենա վերահաշվարկները, դրանից բացի այստեղ եւս ուզում եմ հստակ լինի, որ մենք ունենք 2005 տեղամասերի արձանագրությունները, առանձին եւս մենք այդ տվյալները ամփոփում ենք։ Ու նաեւ ակնհայտ է, որ վերահաշվարկի արդյունքում որոշակի փոփոխություններ ակնկալում ենք, չենք կարող ամբողջ հանրապետության տարածքում վերահաշվարկ իրականացնել, բայց մեր գործընկերները եւս այն տեղամասերի վրա, որտեղ ակնհայտ տեսել ենք կամ հասկացել ենք, որ նման խախտումներ կարող են տեղի ունեցած լինել, դիմել ենք վերահաշվարկի։ Իսկ թիվ կասեք քանիսում եք դիմել վերահաշվարկի համար։ Մենք 2 տասնյակին մոտ, բայց այդ թիվը շատ ավելի բարձր է, որովհետև ինչպես ասեցի, ընդդիմադիր մեր մյուս գործընկեր ուժերը եւս դիմել են։ Սա մի գործընթաց, որ ուզում հստակ լինի, որ մենք նախաձեռնել ենք, երկրորդը մենք պատրաստվում ենք դիմել սահմանադրական դատարան, վիճարկելու ընտրության արդյունքները, սրա համար թիմը աշխատում է, ակնհայտ է, որ ընտրությունները տեղի են ունեցել ճնշումների, ոչ ազատ, ոչ արդար պայմաններում, դրա համար կամ բազմաթիվ փաստեր, փաթեթը պատրաստվում է եւ կենտրոնական ընտրական հանձնաժողովի արդյունքները վերջնական հայտարարելուց հետո նաեւ գնալու ենք այդ ճանապարհով։ Ակնհայտ հասկանալով ովքեր են նստած սահմանադրական դատարանում, ակնհայտ հասկանալով նրանց կաշկանդվածությունը եւ ըստ էության իշխանության կցորդ լինելու հանգամանքը, բայց այս ամեն ինչով հանդերձ ծանրակշիռ փաստերով մենք մտնելու ենք սահմանադրական դատարան արդյունքները հրապարակելուց, այս վերջնահաշվարկը ավարտելուց հետո։ Ինչ հիմնավորումներով, ինչ իրավական հիմքերով, ինչ ծավալով բավականին մեծ փաթեթ պատրաստում է, դրա մասին համապատասխան մեր իրավական խումբը հանդես կգա։ Այս հիմնական երկու աշխատանքների մասին, որ ցանկացանք ձեզ տեղեկացնենք։ Իսկ ինչ վերաբերում է այն քննարկմանը, որ մանդատները արդյոք վերցնելու ենք, չենք վերցնելու, ինչպիսի քաղաքական ընթացք է լինելու, այս հարցերի պատասխաններ ունենալուց հետո համապատասխան խորհրդակցություններ անցկացնելով նաև ընդդիմադիր քաղաքական գործընկեր ուժերի հետ, որովհետև կարծում ենք այդ որոշումը պետք է
լինի միասնական։ Այս հարցի պատասխան ունենալուց հետո նաև մենք մեր դիրքորոշումը վերջնական կհայտնենք։ Մի բան ընդհանրապես պայն կարող է մեր հայրենակիցներին շատ հստակ ասել, որ մեր ցանկացած որոշում բխելու է ընդհանուր պայքարի տրամաբանությունից, մենք կիսում ենք այն մտահոգությունները, որ հնչեցվում են, բայց ամեն ինչ սլառը դատելով, իրավիճակը գնահատելով եւ պայքարի հաջողության եւ շարունակության տեսանկյունից ենք այդ որոշումը ընդունել։ Այս նորից եմ ասում, այստեղ շատ կարեւոր է միասնական ընդդիմադիր որոշումը հակառակ պարագայում ցանկացած որոշում ընդունելիս կարեւոր է միասնական որոշում։ Ու մենք process-ում նաև շատ կարևորում ենք հասկանալու Բարգավաճ Հայաստան կուսակցության շեմը հաղթահարելու հարցը, որովհետեւ ակնհայտ այդտեղ մեր կարծիքով ապօրինություն է տեղի ունենում երրորդ ընդդիմադիր ուժին սահմանափակելու, որ մտնի խորհրդարան։ Դա ինչ է փոխելու կներեք, քանի որ Բարգավաճից խոսեցիք, երբ որ շեմը հաղթահարել է Բարգավաճը։ Պարզ, տեսեք, ընդհանուր կարևորում ենք այդ հարցը, նախ ապօրինությունը վերացնելու իմաստով, երկրորդ ակնհայտ է դառնում, որ դրանից հետո 3/5 առնվազն չի ունենալու։ Բայց որ ասեմ ուղիղ եւ անմիջական դրանից է կախված որոշումը չէ, բայց դա եւս հաշվի առնելու ենք նախ անարդարությունը վերացնելու, երկրորդը հետագա քաղաքական ընթացքի համար։ Բաժանորդագրվեք Արմաթ մեդիայի ալիքներին սոցցանցերում, հետևեք մեզ նաև Armat Media AM կայքում։